Բարև ձեզ հարգելի հայանակիցներ։ Այսօր ուրեմն ես մի քանի թեմաներով եմ խոսելու, նախ ասեմ, որ իմ անցյալ հաղորդումից հետո բազմաթիվ մարդիկ զանգահարեցին եւ շատերը եկան աղիների մակրման համար, շատ շնորհակալ եմ, որ արձագանքեցիք եւ բոլորն էլ, ովքեր որ անցան այդ process-ով, շատ գողային այսօր երկու հոգի եւս եկան։ Ա արդեն գիտեմ ինչքան է գումարը, դուք ինձ այդ հարցը տալիս էի կանսյալ անգամ, բայց ես չգիտեի։ Ուրեմն ամեն մի հիդրոթերապիայի համար, ուրեմն դոկտոր Նայնֆիլդը ճարջեանում 95 դոլար, բայց ինքը ասաց, որ եթե կան մարդիկ, ովքեր որ կարիք ունեն մեկից ավելի Ուրեմն առաջին անգամը 95 է, դրանից հետո 95 եւ երրորդը արդեն կարող է լինել 70 կամ 75, դա արդեն չեմ հիշում։ Ուրեմն նաեւ մարտիկ զանգահարեցին ինձ, որոնք չէին լսել հաորթումը, բայց նրանց ասել էին այդ հաորթման մասին եւ խնդրեցին, որ այսօր հագիրձ ձևով նորից ներկայացնեմ, թե ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնում է հաստաղու, ամբողջական հաստաղու མ་כרման համար։ Երբ մենք ընդհանրապես հոգնա անում ենք, մենք հոգնա անելուց ընթամենը հաստաղու ամենաստորին հատվածենք կարողանում մաքրել։ Իսկ այս սարքի միջոցով, որը փաքսի համակարգ է, դեպասեմ փաքսի համակարգը այդ անելու ժամանակ ոչ հոտ է գալիս, ոչ ինչ-որ թաճ բաներ կան սենյակում, քան որ ինքը փաքսի համակարգով է աշխատում այդ ժամանակ ամբողջ հաստաղիկը կարելի է մաքրել ուրեմն հաստաղիկի մաքրելը նորից շատ հակիրճ ասեմ որ շատ կարևոր է որովհետեւ մեր հաստաղին ունի նախեվ բառաժ ինքը ինչպես ասենք կոյուղի է հա բացին այս որ ինք ունի մի շար կարևոր ֆունկցիոնալ ուրեմն գործողություններ օրինակ այնտեղ գտնվում են բազмиցës բակտերաներ որոնք մեզ համար կարևոր բակտերաներ են մեր նորմալ մեսիթ միանցին գոյատևում են եւ աշխատում են մեզ համար, արտադրում են վիտամին K, տարբեր նյութեր են իրենք կարողանում քայքայել եւ այլն։ Եվ այդ տարածքը իրեն գրավում են, որպեսի վատ բակտերիաներ այդտեղ չընկնեն, բայց բնական է, որ մենք ստերիլիզացված ուտելիք չեն կൂട്ടում եւ մեր ուտելիքը որքաներ որ եփված լինի, ինչքան էլ որ մաքուր լինի, բնականաբար մենք բազմաթիվ բակտերիաներ մեր մուծում ենք, հա? Եվ դրա համար շատ կարևոր է որ հաստաղու պատերը цаծկված լինեն առողջ բակտերիաներով, մեր հետ միասին գոյատևող ապրող եւ մես այդ միասին համագործակցության մեջ եղող բակտերիաներով եւ չգրավեն այդ տարածքները վատ բակտերիաներ։ Այնպես որ աղիների մակրոմից հետո դուք ամիջապես խմում եք պրոբիոտիկ, որը իրենց ներկայացնում է առողջ բակտերիաները որոնք կան մեր ուտելիքներից շատ շատ մեջ, ասենք թթու կաղամբի, թթու դրաց միշարք բաների մեջ կա, կա բնականաբար մածունի մեջ, կեֆիրի մեջ եւ ամենակարեւորը մեր նարինեն։ Մեր նարինեն ինքը ամենա առողջ իմ կարծիքով probiotic-ն է, որը իր մեջ պարունակում է այն բակտերիաները, որոնք ստացվել են նորացնի arachin եղտից, այսինքն ամենա մաքուր, ինչպես որ Աստված մեզ պետք ունենային է ունենայինք այդ բակտերիաները, հենց այդ բակտերիաներից է այդ պրոբիոտիկը, որը ինձ մոտ կա, դուք գիտեք դրա մասին բազմիցս ես հայտնել եմ մեր նշանավոր նարինեն։ Ուրեմն այդ թերապիայից հետո դուք խմում եք այդ պրոբիոտիկը եւ ամիջապես ձեր աղիների պատերը պատվում են այդ կարեւոր բակտերիաներով, առողջ բակտերիաներով։ Իսկ հիդրոթերապիա այս ժամանակ 파ստորեն մաքրվում են աղիները մաքրվում են եւ կուտակված կեղտից, որը շատ կարեւոր է, որովհետեւ կեղտը իր մեջ պարունակում է եւ տոքսիններ, եւ պարունակում է վատ բակտերիաներ եւ փոր կապության համար համար առաջին բաներից մեկն է, որ մենք պետք է զերփազատենք այդ կեղտից ը պատկերացրեք ինչպես որ ձեր կոյուղին եթե անընդհատ չմաքրվի, չչլվացվի, բաստորեն այդ կեղտերը կուտակվում են։ Բացի դրանից հաստաղիները ունեն ցալքեր, հաստաղու ներքին լորձաթաղանթը, այսպես կուբոիդ բան է լորձաթաղանթը բջիջներ են եւ ունեն արանքներ։ Ընդ որում այդ արանքներում երկուտակվում են տոքսինները, թույները, վատ բակտերիաները դրանք մնում են գում հիդրոթերապիայ ժամանակ երբ ջուրը ընդ որում ստեի բան է ֆիլտրված ջուր է ընդ որում ջերմաստիճանի նորմալ մարթու ջերմաստիճանի հասցված դա ոչ տաք է ոչ սառն է այլ թերմoregուլացված է այդ ապարատը ինքը ոչ լաշակի ջերմաստիճանի հասցնում ջուրը եւ այդ ապարատի միջոցով շատ այսպես նորմալ պայմաններում կամ դուք ծածկված եք կամ հագնում եք հատուկ հետ, հետեւում բացված կունեցող ուրեմն շորտեր կամ ուղակի ծածկված էք ձեր ուրեմն այտ ամեն ինչն էլ ապահովում որ չի ցույցադրվում որևէ մի մաս, հա? Եվ երբ հոգնայի ուրեմն միջոցով ջուրը որոշակի ճշմարտակ մտնում է հաստաղին նա ճնշման տակ ամբողջովին ոչ միայն լցնում է հաստաղին եւ հետ է գալիս այդ ջուրը նորմալ բնական ձեւով ուրեմն ճնշման տակ հետադարձ ճնշման տակ դուրս են գալիս կեղտը բացի դրանից դրանից հետո դուք զուքան են գնում եւ ինչ որ մնացել է դա դուրս է գալիս եւ զուքանել ամիջապես այդ սենյակի դիմացն են նորից ձեր ապահոված է ձեր ուրեմն ոչ մեկը դες չի տեսնում, այսպես ասեմ, հա? Եվ պետք ասահ, եվ է ասեմ, որ երբ ջուրը լցում է ոչ միայն նամակը ու մաղիները, այլև կան մարտիկ, որոնց աղիկների կծ կողնակությունը անկած է, այսինքն Իրենք ունեն փոր կապություն, ռոբլեմներ, որովհետև աղիները պատերը լավ չեն աշխատում, չեն կծկվում եւ առաջ չեն մղում։ Իսկ այս պիսով ջրի ազդեցության տակ երբ բացվում են աղիները, ավելի պատերը լայնանում են, նրա մեջ գտնվող տարբեր նerveային վերջույթներ գրգռվում են եւ կարող է վերականգնել նորմալ պերիստալտիկան, այսինքն նորմալ աղիների կծկողնակությունը եւ դուրս գալը ըndвориում ես այստեղ ու ակին նայում եմ այդ բրոշյուրը որի մասին գොර դրա մասին է եւ գազերն են դուրս գալիս եւ կեղտն է դուրս գալիս ինքը ինքնաբես ցավոտ չէ շատ հազվադեպ է լինում որ ցավային ինչ որ զգացողություն կա դրա համար շատ կարեւոր է որ դա կատարվում է բժշկի կողմից։ Օրինակ մենք այս շապատվա ընթացքում ընդհանեն մի հոգու համատեղ երկու բժիշկներով որոշեցինք, որ չենք անելու, որովհետեւ, այսինքն ոչ որ թե դե չենք անելու, ես դրա մեջ չեմ մասնակցում, բայց իմ խորհուրդը եւս ընդունված եղավ, որովհետեւ նրա առողջական վիճակը այնպիսին էր, որ նրան կարիք չկար վնաս կարող էր տալ, այսինքն մենք ունեցանք բժշկական որոշում չանելու այդ գնոճը mi zang vertsnem sharonak en kayelesum em zes bar ev zes a uh, yes uzdam bizhi bohi uh, argela atchik genzami yes lesum em zes lesum em zes a uh, da uh, verna i e uh, diagnostizelen kabur de modularis ki chi van dizunata Ես ճիշտ նա ասած չեմ լսում ինչ է ասում։ Նախ հերոստացուցի ձայնը բան արեք, իջեցրեք, որովհետև չեմ չեմ կարող ձեզ լսել։ Ի դիագնոզել եմ բրու գու մոդուլարի դիագնոզը եմ տվել։ Առաջի մասը չեմ լսում, ինչ է։ Բրու գու։ OK։ դա prurigo, prurigo պետք է ասեք, prurigo nodularis-ը։ Ահա, դա իհարկե բան է, դա մաշկային հիվանդություն է, ընդհանրապես մաշկային հիվանդություն է, որը մաշկի վրա այսպես անհարթություններ են առաջանում, հա? Բայց եւ կարող է լինել կորban եւ այլն, բայց ի՞նչ ի՞նչ է գوزում։ Այսքան դες դիագնոզել են եւ չեն բացատրել թե դա ի՞նչ է։ Դիագնոզել են, բայց անդատ քորագալի եւ ծերից քույն դասելա որ դա շատ դժվար բժշկող կամ չբժշկողի համար է ճան։ Քորագալի երկեղը, ծոքերը։ Չէ, գidem, գidem, հասկանում եմ ինչ եք ասում։ Նայեք, դա այդպես բորբոքային վիճակ է լինում, որը ե այնքան է քորում որ կարող է նույնիսկ արյուն արյուն հոսի էል հա այդպես ուրեմն քորёվ է ընդանում նայեք ուրեմն երկու բան ձեզ ասեմ արևմտյան բժշկության մեջ որով զբաղվում է ձեր ուրեմն մաշկաբանը Ա ինքը դա անշուշտ պետք է ասել, որ դժվար բուժող է, չի բուժում եւ այլն։ Արևելյան բժշկության մեջ շատ հնարավոր է որ բուժում գտնվի ինչու համար։ Որովհետեւ արևելյան բժշկությունը նման բաները չի տեսնում, որպես արևելա արևմտյան բժշկության մեջ ընդունված դիագնոզներով։ Արևելյան բժշկության մեջ դա, քանի որ ը քրուիգոնոդուլարից ընդանում է էսպես բշտիկների ջուր լցված բշտիկներ, որոնք հետո պատրվում են, խորվում են, հետո առաջանում են այդպես կարմիր վերքեր եւ այլն եւ բշտիկներ։ Մենք նայում նա ենք ուրիշ ձեւով, մենք նայում ենք դրան որպես խոնավություն առաջացած տակուց ու եւ կան բույսեր, որոնց միջոցով կարելի այդ բույսերով դա հաղթահարել։ Այսինքն արեւելյան բժշկության մեջ կան ասենք որոշակի բուժում, որը համապատասխանում է մի շարք տարբեր ախտանոձերով հիվանդություններին մաս կային, որտեղ նմանատիպ երևույթներ են լինում։ Այսինքն կարևորը այդ տեսակն է, որը ընդանում է տակությունով, բշտիկներով, կարմրությունով եւ բույսերը ընterվում են համապատասխան դրան։ Հիմա ես ես միայն այդքան կարող եմ ասել, որովհետեւ Ճիշտ ասաց։ Իմ ճեպաթը բիսկվիջա։ Գիտեք, ինքս չեմ կարծում, որ որևէ մեկը կարող է ձեզ ասել, պատճառը դա անոթային ռեակցիաներ են, դա կարող է լինել աուտոիմյուն, առայժմ դեռ շատ հայտնի չի դրա պատճառը, կարող է եւ ձեր մարմին արտադրում է նյութեր, որոնք հարցակվում են, ասենք ալերգիայի պես նման մի բան, երբ իմունային համակարգը արտադրում են նյութեր, որոնք հարցակվում են ձեր մաշկի եւ անոթների վրա եւ առաջացնում են այդպիսի անոթային փոքր լայնացումներ եւ բացի դրանից բորբոքային процеս, իսկ բորբոքային процеսի ժամանակ առաջանում են նյութեր, հիստամինային նյութեր, որոնք այդ քորն են առաջացնում։ Դրա համար Ձեզ երևի տալիս են անտիհիստամինային դեղեր, որ պեսի կամ քսեք, կամ ընդունեք, որ պեսի քորը անցնի։ Բայց դա հարցի լուծում չի։ Երբեմն դա լինում է լյարդի վորոշակի վիճակների պաճառով։ Այսինքն կոնկրետ տարբեր մาร์թիկ կարող է տարբեր պաճառով դա ունենան։ Ես հիմա այս հարցի մաս առնակ չեմ կարող դա երևի պետք է անձնական հանդիպման կամ կա, գուցե դուքին զանգ արեք առանձին վաղ ես կարողանամ դա քննարկել ձեզ այդ կոնկրետ ծեր պայմաններում։ Բայց ընդհանրապես թոքերը կառավարում են 마շկը Բայց իմուն համակարգի մեջ շատ կարևոր է նաև լարթը։ Որամ երբեմն քոր ունեցող, քորով ընդothiazող բաների ժամանակ պետք է անմիջապես ուշադրություն դարձնել լարթի վրա, հատկապես այն երևույթները, կլինի ցավ, կլինի դուրս տալ, կլինի այդպիսի բաներ, որոնք մեկից տեղ են, մեկ այնտեղ են, են եւ այլն, այսպես շարժում են կամ գնում կամ են, կամ տարբեր տեղեր են հայտնվում։ Անպատճառ արევე լամժկության մեջ մենք ուշադրություն ենք դարձնում լարթի վրա։ Դրա համար ես կոնկրետ չեմ կարող ասել, դա քրոնիկի վանդություն է եւ պատճառը առայժմ հայտնի չի արևմտյան բժշկության իմաստով։ Ձեզ տվել են կրեմներ, թե տվել են ինչ-որ ձեղեր խմելու։ Իսկ տվել են կրեմներ գլոբետազո, դա քորի համար դեղ են տվել, չեմի շուտ, քորի դեպիանում եթե պիսկեր օկտագորում նամ ժամանակավոր բնույթ աქვს այո ժամանակ այո որովհետեւ երբեմն նման բաներ լինում են եւ ասենք սնկային կամ բակտերիալ հիվանդությունների ժամանակ էլ ինչպես ասեցի արևմտյան բժշկության մեջ ավելի շատ օկտագորում ենք մենք հակաբակտերիալ հակահիստամինային քորի համար հակաբորբոքային, ասենք ստերոիդներ եւ այլն, բայց, բայց բայց, բայց չեմ կարող ասել, որ վերջնական, ասենք ինչպես որ ձեզ մոտ է, չեմ կարող ասել, որ վերջնական հանգուցալուծման եմ ելնում։ Եթե դուք ունեք այդ հնարավորությունը, մենք կարող ենք դա քննարկել, եւ եթե դուք համաձայնվեք, ես կարող եմ գրել որոշակի, ուրեմն, բիцепտ եւ հատուկ ուրեմն հատուկ կան դեղատներ, որոնք բուս, բուսական, ուրեմն բուսայից պատրաստում են հեղուկ այդ եփուկները, փաκέտների մեջ եւ կարող են խմել։ Ուակի դա հաճախ չի հանդիպող երևույթ է դรามալ։ Իսկ բիոպսիա արել են, իրենք նայել են, բիոպսիայի միջոցով են որոշել։ Բիոպսա թե բիոպսի։ Դե բիոպսան բիոպսին է այո։ Ա արել են, ասում ավոց մաշկային քանսեր չի։ Ահա օքեյ, բիոպսիայով նաև անպայման չի, որ միայն իրենք մաշկային քենսերի հարցը լուծեն։ Բիոպսիայի միջոցով նաև իրենք կարող են տեսնել արցյոք ցանկ որևէ դեղի նկատմամբ, օրինակ բիոպսիա որ անում են, հետո նայում են, տեսնեն կարող է ձեր ընթունած դեղերի պատճառով է նման կոգնակի երևույթ լինում։ Դա էլ է հնարավոր դրա համար ավելի շատ պետք է նայվ քիմիական բիոպսիայից հետո քիմիական ռեակցիաները որոշեին։ Եվ տեսնեին արդյոք ձեր խմած դեղերի պատճառով է նման բան լինում, որովհետև կան մարդիկ, ովքեր որ, ասենք, вороշակի դեղերի ընդունման ժամանակ կարող է մարմինը այդպիսի ռեակցիա տա, դա էլ պետք է ստուգվեր։ Եղավ դուք ինձ վաղը զանգահարեք, ես կփորձեմ, կփորձեմ։ Խնդրեմ, խնդրեմ։ Շնորհակալություն զանգի համար։ Ահա։ Ուրեմն հետ վերադառնալով ուրեմն աղիների մակրման ի դեպ ասեմ որ հաճախ մաշկային որոշակի համարներ լինում են նաև այն պատճառով որ ըմ արիներում այդ կուտակվում են տոքսիններ, ասենք մեկը որ փոր կապություն ունի, կարող են տոք, տոքսինները թույները կուտակվել, հետո լորձաթաղանթի պատերի արանքով կարող են բացվածքներ առաջացած լինել։ Հիշում եք, եզես հունվարի սկզբին խոսեցի խաշի մասին, ոսկորների ոս ոսկրապուրի մասին։ Եվ պետք է ասեմ, որ այդ ոսկրապուրը իսկապես շատ լավ կարողանում է հաստաղ ու բջիջները իրար կպցնել, էլի հետ փակել այդ փոքրիկ անցքերը, որի հետևանքով մենք ունենում ենք այդ թույների անցումը մեր ընդհանուր շրջանառության մեջ, որի հետևանքով կարող է մարմինը որպես մաստիկներ, որոնք չպետք է հայտնվեին արյան մեջ, բայց հիմա հայտնվել են արյան մեջ կամ հյուսվածքներում Մարմինը առաջացնում է հակամարմիններ եւ ստեղծում են որոշակի աូតոիմյուն հիվանդություններ եւ կամ ընդհանուր հոգնածությունն է, ընդհանուր վացգալու վիճակն է եւ այլն։ Եվ մաշկային նույնիսկ երևույթներ, աղիները մաքրելուց հետո հնարավոր է որ նման պրոցեսները կարող են լավանալ։ Դրա համար այդ թույները պետք, է, թույները պետք է թույներից պետք է ձերփազատվեն։ Լավ, ես կարծում եմ, որ այսքանը բավական է աղիների մասին, ասեմ, որ նախքան եթե դուք ցանկություն ունեyk ասենք միանալու այս մարդկանց ովքեր որ անցան այդ ճանապարը կարող եք զանգահարել ինձ ես կտամ ձեզ բժշկուհու հեռախոսի համարը դուք կարող եք իրեն զանգահարել ժամադրություն վերցնել ուրեմն ես նաև ճշտեցի որ ինքը կարող է գալ 3 շաբթի 3 շաբթի եւ ուրփադ օրերա ամբողջ օրը ինքը կարող է լինել կարող եք զանգահարել ժամադրություն վերցնել եւ արդեն կարող եք ձեր աղիները մաքրել անդվորու מאգիները պարտադիր չէ որ բազմիցս մաքրվի եւ այսօր օրինակ իմ լավ հիվաններից մեկը բավական մեծ տարիքով բայց բավական առողջ օրգանիզմ ունեցող երբ արեցին եւ գնաց բժշկուին շատ կոմպլիմենտ է արեց ասաց որ ես զարմացած եմ այդ տարիքում ինչ հրաշալի ասենք առողջական վիճակում է գտնվում բաց երևի ասենք կես տարին 1 լավ կլինի, որ նույնիսկ նորմալ վիճակում գտնվող մարդը կարելի է տարին 2 անգամ աղիները մաքրել։ Տվյալ պարագայում այս կինն իսկ կարիք ճուներ երկրորդ կամ երրորդ անգամ գալու։ Եվ պետք է ասեմ, որ այդ բժշկուին ես ինչու եմ իրեն շատ հարգում, ինքը երբեք ավելորդ բաներ մարդկանց չի ասում, այսինքն որպես բիզնես չի դիտunda եթե կարիք չունի մարդը երկրորդ կամ երրորդ անգամ անելուն հստակ ձևով ինքը դա չի չի պարտադրում եւ իր փողի հետեւի չի ընկել դա հաստատ կարող եմ ասել եկեք մի զանգել վերցնենք եւ հետո մյուրի ժամի մասին եմ խոսելու լսում եմ ձեզ ալո բարեի ձեզ բարև ձեզ բժշկուի ձեր հետ եմ խոսում այո ես մի հարց ունեմ բժիշկուհի խնդրեմ ուզում եմ իմանալ Սրտային հիվանդություններ ո՞նց դուժում եք, թե՞ չէ։ Սրտային հիվանդությունը։ Ճիշտ հասկացի եմ, մի քանի անգամ գնացել եմ այդ քիչիկյուրի տալոնները։ Որտեղ գիտեմ որտեղ է թվարակված եւ ոչ երες երկրից։ Ահա ու հիմա տարապոմ անի քացախով է սոդայով եւ ամեն Ահա սրտային հիվանդություններ։ Կներեք, սնկային եւ սրտային հասկացա դրա համար մի փոքր։ Սրտային չէ, սնկային։ Հա, շատ լավ։ Ուրեմն, նայեք, սնկային հիվանդությունների համար ես ունեմ շատ լավ միջոց, հա։ Հատկապես, եթե օրինակ եթե միայն 마շկի խնդիր է։ Մաշկի խնդրի ժամանակ կարելի շատ հեշտությամբ երևի մի 2-3 անգամ անելուց, ասենք մի 3 անգամ անելուց կարելի զերփազատվել բայց հաճախ սնկային հիվանդությունները երբ անցում են արդեն եղունգների տակ, ապա այդ ժամանակ կարող է մի փոքր ավել տվել։ Հիմա ես ինքս անձամբ կտրականապես երբեք չեմ խմի լամիզիլ, չեմ խմի, որովհետև այնտեղը, որ դուք խմելու եք սնկայինի համար, ինքը լարթի համար շատ մեծ վնասակար դեղ է, եւ եթե բժիշկը տալիս է այդ դեղը հակասնկային, Անպաճառ ինքը պետք է արան տեստեր անի, որ տեսնի հանկարծ լարթը վնասվել է թե չէ։ Ես անզապ չեմ ուզում խմել դեղեր, որոնք ին վլարթը կվնասեն, հետո կհայտնաբերենք, որ լարթըս վնասված է։ Ես ավելի լավ եմ փնտրեմ այլ ելք, որտեղ իմ լարթը չի վնասվելու։ Ուրեմն, ուրեմն շատ ճարձ միջոց է, ես ես կտամ բյուրեղներ, այդ ուրեմն այդ բյուրեղները դուք լուծելու եք քացախի մեջ։ Եվ ասենք ոդքերն են, հա։ Ոդքերը դրվում է այդ քացախի մեջ լցված այդ բյուրեղած ջրի մեջ, կես ժամ կնելուց առաջ, հետո ճորացվում է, լվանալ պետք չի, ճորացվում է, հետո գնում է կնելու։ Հաջորդ 2 ժամը նույն այդպես ուրեմն ванնաները արվում են շատ թույլ վարթագույն պերմանգանատի լուծույթով, ջրային լուծույթով, իհարկե։ Հետո նորից կրկնվում է։ Ուրեմն առաջին օրը դա 2 օրը պերմանգանատը, 4-րդ օրը նորից անում եք քացախաջրի մեջ լցված այդ ուրեմն բյուրեղները, հետո 2 օր նորից պերմանգանատը։ Եվ դա կարողանում է ոչ միայն մաշկային ուրեմն մոժել մաշկային սնկային հիվանդությունը այլև ինքը կարողանում են ներթափանցել ուրեմն եղունգների տակ եւ վերջապես ուրեմն վերսնական ձևով եղունգների տակ եղած սնկային հիվանդությունը եւս վերացնել։ Իհարկե, երբ ես տեսնում եմ ոթքերի վիճակական зерքերի վիճակը, մենք որոշում ենք թե ինչքան ժամանակ ուրեմն պետք է ասենք քանի այդպես երրորյա կուրս մարտա անցնի ոչ էլ այսենքն նորմալանա։ Դա կարող է լինել մի ամսվա չափ կարող եք անել մաքսիմում։ Ես դեռ չեմ տեսել մեկը, որ մի ամսից ավելի դա անի։ Եվ դրանից հետո արդեն եղունգը սկսում է տਾਕից նորմալ եղունգը գալ։ Առողջ եղունգը արդեն չի վնասվում։ Միևնույն ժամանակ իհարկե պետք է նաև կոշիկները, ես միշտ խորհուրդ եմ տալիս, որ գուլպաները լավ ջրով, եռացան ջրով լվանալ կամ ուղակի գնել նոր գուլպաներ, որովհետեւ չի լինեն նորից, ուրեմն ինքնաբարակում, եւ ա կոշիկներն էլ, որ դուք հակնում եք, կան դեղատներում, տարբեր դեղատներում, CVS-ում եւ այլն կան հատուկ բաներ, որ փչում եք կոշիկի մեջ, եւ դուք կարող եք փչել այդ կոշիկի մեջ, որտեși կոշիկի մեջ արդեն տեղակայված բակտեր- սնկերը եւս իրենք չա ապրեն, որ նորից ես ինքնաբարակում չլինի։ Դա է։ Բարդ պրոբլեմ չի եւ ինքը լուծում ունի։ Գեհավ։ Okay. Okay, Dr. John. ես համարով որ ուրբիսի համարով զանգեմ։ Դե դա։ Հա, <õffizii> ոֆիսի համարով զանգահարեք, ես կտեսնեմ, եթե ճունեմ իմ ոֆիսում, ես կարծեմ մի քանի տոպրակ ունեմ։ Եթե ճունեմ, ես կպատվիրեմ կբերեն եւ կօգտագործենք։ Եղավ։ Okay, շնորհակալ եմ, դոկտոր ջան, կզանգեմ անպայման։ Շատ լավ, սիրո։ Հա, okay։ Լավ։ Bye bye։ Եմ ես ուրեմն այսօր վայս վերջի հատվածը ունեի ձեզ ցույց տալ որոշակի կետեր, բայց երևի դա կանեմ միս անգամ։ Ուրեմն ինչի մասն է այսօր իմ աիցելունից մեկը, որը իմ աիցելունջ էր առաջին անգամ էր դիտել իմ հաորթումը եւ մի անգամից ուրեմն աղիների լվացման համար էր զանգալ եւ եկավ այդ 709-ը շատ գեղեցիկ հայը, եկավ եւ աղիների լվացում արեցին է իրեն խնդրեցի ասացի ի՞նչ ես ուզում այսօր ի՞նչի մասին խոսենք ինքը խնդրեց անգզայթիների այդ ագնապային զբացում զբացումների մասին ես իմա դժբախտաբար չեմ կարող շատ երկար դրա մասին խոսել կօկտագործեմ ողակի մի քանի րոպե բացատրելու համար թե ինչպիսի հնարավորություններ ունեմ ձեզ զերփազատելու այդ ագնապի անգզայթի ուրեմն պահերից Ճիշտ է, կետերել էի ելնել որ ցույց տամ էկրանի վրայ, բայց երևի ժամանակ չլինի, բայց ի՞նչ եմ ուզում ասել։ Ուրեմն ես ունեմ առնվազն 3 միջոց, որով պեսի ձեզ կարողանամ օգնել այդ տագնապի զգացողության համար։ Մինչև անցյալ տարի Ես հիմնականում անում եյ ասողնաբուժություն, որը ընդհանուր հանգստացնող, ուրեմն կետեր կան, եւ բացի դրանից կան կետեր, որոնք ստրեսների դեմ են։ Ես ես բազմիցս ցույց եմ տվել, ոչ մի անգամ, մի քանի անգամ կետերը ցույց եմ տվել եւ ասել եմ, որ ստրեսների ժամանակ շատ օգտակար է ասողնաբուժությունը։ Բայց կան մարդիկ, ովքեր, ասենք, նրանց պետք է եւ ասողնաբուժություն, եւ բուսական միջոցներ։ Եվ կա մեկ բուսական միջոց, որը շատ լավ աշխատում է։ Հենց երեք ես տվել ե անցող շապատ մի կնոջ, մի հյրակնոջ, ինքը երեք ինձ մոտ եկավ եւ շատ գոհ էր իմ տված այդ բուսական միջոցից, ասաց որ ինքը արդեն չի անհանգստանում, մանկապարտեզ ունի ինքը սեփական, եւ շատ անհանգիստ էր, որովհետեւ ինչ որ մեկ այն տեղ անցել էր վախերի մեջ էր եւ այլն։ Եվ դա երկար տևող, ուրեմն ինքը այդպես տակ դամպեր ունեցող քիներ այդ ընկնելն էլ երեխայի իրեն ավելի էր անհանգստացել ինքը շատ գոհ էր արդյունքներից բայց ուրեմն այս մի քանի շաբաթվա ընթացքում ես նաև սկսեցի ղիր առնել տարբեր մարդկանց հետ մի հրաշալի տեխնիկա, որը կոչվում է էմոցիոնալ ազատության տեխնիկան։ Գիտեք ինչն է լավը, որ եթե դուք ուրեմն որոշենք, որ ես դա պետք է անեմ ձեզ հետ, ես ոչ միայն այդ պահին ինչից որ դուք այդպիսի տագնապի զգացում եք ունենում, կարելի է դա վերացնել։ Այլև ես ձեզ կսովորեցնեմ, թե դուք ինչ կարող եք ինքներդ անել, որ հետո դա միայն տագնապի համար չէ։ Այսինքն ես ձեզ կնվիրեմ այդ տեխնիկան, այդ հնարավորությունը, որ ինքներդ կարողանաք ձեզ, ձեզ մոտ եկող Եթե այլ էմոցիաներ ունեք, որոնք բացասական են, որոնցից ուզում եք ձերփազատվել, ես կարող եմ դա ձեզևս սովորեցնել։ Իհարկե ես չեմ տա այդ կնոջ անունը, բայց շատ հետաքրքիր դեպքեր, երբ ինձ մոտ եկավ մի երիտասարդ կին, որը անընդհատ տարիներ շարanak ունեցել է այդ ագնապի զգացողությունը, որ ինքը ունի կամ գուցե ունի, կամ ունենալու է կրսկագեղցի քաղցկեղ ոչ մի պատճառ չունի։ Ոչ մայրն է, քաղցկեղ ունի, ոչ տատիկը քաղցկեղ ունի։ Ուղակի իրեն մոտ ենթագիտակցության մեջ այդ վախը մտել էր։ Եվ վախը շատ ավելի ուժեղացավ այն բանից հետո, երբ ես չիմանալով դրա մասին, երբ նրա լեզունեի նայում, ես նկատեցի, որ կրծկերի կրց, կրց, շրջանում լեզվի վրա այն տոպոգրաֆիայում կային որոշակի փոփոխություններ եւ գիտեք շատ անմեղ հարց տվեցի ասացի քո կրծկերուն որևէ խնդիր ունես եւ դրանից հետո դուք պատկերացեք մի կին, որ անթադ վախին մեկս կագերի կրծկագերցի խացկերից իրեն ես լեզուն նայելով այդպեսի հարցըm տալիս։ Եվ իհարկե մի ամբողջ այսպես էմոցիոնալ մոմենտ ունեցավ։ Բայց իրականում ես նկատի ունեի կագերը, ուղակի գիտեք ցանկացած կերակրած կին, կրծկով կերակրած կին, որ երբեմն է ներերակրել եւբեմն կաթը կտերվում է, բայց ծորաններում կարող են այդպես կանգային երևույթներ մնալ։ Եվ ես դա էի տեսնում, բայց դա արդեն բավական էր, որ ինքը ինքները այդպեսի հոգեկան լուրջ տագնապի մեջ։ Եվ ինչ եղավ, մենք փորոշեցինք, որ ես ինք հասերներից էլ վախերին, ինքը տարբեր վախեր, տարբեր այդպես խնդիրներ ունի էմոցիոնալ, Ամ չնայած ոչ մի պատճառ չունի հրաշալի ամուսին, հրաշալի ընտանիք, երեխաներ եւ այլն ամեն ինչ լավ է։ Բայց լինում է այդպես, ենթագիտակցության մեջ անբացահատրելի էսպիսի տագնապներ կան, հա։ Եվ մենք ընդ համենը մեկ անգամ այս տեխնիկան օգտագործելով հիմա արդեն այդ կրծկագեղցի վախը իրեն մոտ բոլորովին անցել է։ Ընթերապես ինքը նույնիսկ խոսել էլ չի ուզում դրա մասին, դա վերացավ։ Շատ էֆեկտիվ միջոց է, շատ էֆեկտիվ։ Այս տեխնիկան աշխատում է ցանկացած էմոցիայի վրա, ցանկացած զգացմունքի վրա։ Այն նեգատիվ զգացմունքը կլինի վախ, կլինի համարձակության պակաս, կլինի ջղայնություն, կլինի տագնապ, կլինի անհավասարակշռություն ցանկացած բացասական բան, որը էմոցիա է առաջացնում, ցանկացած երևույթ, որի նույնիսկ մտածելուց, որի մասին մտածելուց անգամ սկսվում է մարդու մոտ ինչ-որ ոչ նորմալ բացասական էմոցիա, ես կարող եմ ձեզ օգտակար լինել առանց նույնիսկ ասեղ դնելու կամ ասենք բույսեր տալու։ Մենք կարող ենք այդ տեխնիկան օգտագործել։ Դա կոչվում է էմոցիոնալ ազատության տեխնիկա, եւ ես դա շատ եմ սիրում, որովհետեւ այդ տեխնիկայի ժամանակ մենք օգտագործում ենք ասեղնաբուժական կետեր, դա հետաքրքիր է օգտագործվում է ուրեմն այս հոնքերի այս կետերը օգտագործում է այս կետերը, այդտի կետերը հետո օգտագործում եք թիտակը ծնոտի վրա օգտագործում ենք այս կրծոցի կետը, կողքերը, առաջը, ձերքի վրայի կետեր եւ գլխի վերևին։ Եվ ոչ թե մենք անում ենք ասողնաբուժություն, այլ սա կոչվում է թեփինգ, այսինքն մենք զարնում ենք այդ կետերի վրա, հա, զա, զարկե այդ կետերի վրա, եւ որոշակի խոսքերով ուղեկցվող տեխնիկա է։ Այդ խոսքերն էլ իհարկե իրենց իմաստը ունեն եւ դրանք ենթագիտակցյան մեջ են մտնում, եւ շատ կարեւոր է որ գիտեք, մենք չեն սովորեցել, մենք սիրել եւ գնահատել։ Մենք յուրաքանչյուրս մենք սիրված եւ գնահատված հաճախ չեն զգում, հենց ինքներս մեզ չեն կարող իրեն եւ գնահատել։ Եվ այդ տեխնիկան նպաստում է նաեւ որպեսի ձեր ինքնազգացողությունը լավանա եւ ձեր ինքնարժեքը նորմալանա, հա՞, որովհետեւ հաճախ ինքնարժեքի բացակայության ժամանակ է, որ առաջանում են այսպիսի էմոցիաներ։ Ինչևէ, ես կարծում եմ, որ այս մեջ դաժան պայմաններում մենք բավական ուրեմն ստրեսների մեջ ենք եւ տագնապի զգացողությունը գնալով ավելի շատանում է մնացկության մեջ։ Ես ես կարող եմ անդերնել ոչ միայն օկնեմ, որ դրանից զերփազատվեք, այլև կարող եմ սովորացնել այդ տեխնիկան, որ ինքներդ կարող եք հետագայում Ձեր ինքներդ ձեզ համար կիրառել։ Իմ գործընկերներ հիպնոթերապևտները սովորաբար իրենք ամեն անգամ այդ պրոցեսը անում են։ Կան մարդիկ, որոնք պատրաստ են ամեն անգամ գալ ու եւ ինքս այդ միասին աշխատելու կան մարդիկ, ովքեր որ, որ կարող են եւ տանա անել, ես դա կարող եմ հօրեցնել։ Ինչև է այսօր ես պիտի ավարտեմ, բայց մյուս շաբաթ ես ձեզ նորից կհիշեցնեմ այнкеտերը, որոնք դուք կարող եք ինքներդ ցեղմել եւ մի փոքր գուցե մեղմացնեք այդ տագնապի զգացողությունը։ Շնորհակալություն։ Կհանդիպենք մյուս 3-7 շաբթի ուղի եթերում ժամը 7-ին իսկ մի քիս օրերին կարող եք դիտել կրկնությունը կամ կարող եք YouTube-ում live with Dr. Angela Achigozan YouTube-ով կարող եք այս հաւર્տունների կրկնությունները դիտել շնորհակալություն ցտեսություն ձեզ